Բարի եկո պան Սիմոնյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Բարո ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Պան Սիմոնյան, միասին փորձելու ենք ամփոփել անցյալ շաբաթվա կարևոր եւ ուշագրավ իրադարձությունները եւ կարծես շաբաթները ամեն անգամ ավելի ուշագրավ են, ավելի հետաքրքիր են ու ավելի նաեւ խնդրառույց ինչ որ տեղ եւ սկսենք ամենակարևորից թերևս մեզ համար, երբ Ռուսաստանի դաշնության խաղապարզ զորքերը, այսպես ասենք խաղապարզ զորքերը դուրս եկան Արցախից, որոշ մարդիկ նշեցին, որ սա Ռուսաստանի վերջնական տապալումներ եւ հրաժեշտ տվեցին Կովկասին, որոշ մարդիկ նշեցին, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ իդեմս Մոսկվա-Բաքու ավելի նոր գործարքի են գնում, ավելի նոր գուցե մութ գործեր են պատրաստում։ Մի մասը նշեց, որ Էրդողանի կանխատեսումները ճիշտ են, երբ նա ասաց մինչև 25-ը նրանք դուրս են գալու։ Մի մասն էլ նշում է, որ Ուկրաինայում այնքան էլ լավ չի նրանց գործերը եւ նրանց հավելյալ զորքեր են պետք։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը այս մասով, ինչու Ռուսաստանը լքեց Արցախը։ Մեկը մյուսին չհակասող հանգամանքներ եք նշում եւ տարբեր վերլուծաբաների կողմից դիրքորոշումները, դրանք համալիր կարող ենք նայել եւ իհարկե ուկրաինական ռազմաճակատում տեղի ունեցողը եւ Ռուսաստանի դաշնության այս ռազմավարական պարտությունը, որ մենք տեսանք, նրանք 3 օրում պետք է գրավեին Կիևը, բայց ստացվեց դա ռազմավարական պարտություն էր եւ այս հյուծիչ պատերազմը, որի մեջ ներքաշված է Ռուսաստանի դաշնությունը, նաև իհարկե ռուս-թուրքական պայմանավորվածությունների համատեքստում Կովկասյան լեռնաշղթայից հարավ տարածքների ամբողջությամբ թուրքիֆիկացման գործընթացի, այսպես ասած, իրագործումն էր, որը որ լեռնային Ղարաբաղի մասով նրանք կարողացան գետնի վրա իրավիճակը փոխելով հանգեցնել այդ հանգամանքին։ Եվ ես կբնութագրեմ սա, որ Ռուսաստանի դաշնության մեծապետական հնարավորությունների եւ շնչառության չբավարարման գործընթաց է, որ մենք տեսնում ենք, որտեղ սովորաբար նրանց քաղաքակրթությունը այսպես է առաջնորդվում մեծապետական հնարավորություններով հանդերձ, որ այն տարածաշրջաններ, որտեղ նրանք մուտք են գործում, դուրս գալու կանխավարկածով չեն մուտք գործում։ Երկարաժամկետ հեռանկարող են Հուր Հավիտյանի սկզբունքով, Հուր Հավիտյանի, բայց դե գիտենք, որ ցանկությունները մեկ այլ բան է, հնարավորությունները մեկ այլ բան, նրանք այդ ռազմավարությունը ունենալով հանդերձ միևնույնն է չեն կարող սպասարկել այդ ամբիցիաները, որտեղ այդ իմունային համակարգը եւ այդ տեսակարարքը շիրը չունի այլևս Ռուսաստանի դաշնությունը։ Եվ մենք կարող ենք հարցի պատմաքաղաքական առումով էլ նշել, որ տարածաշրջանում նրանք հայտնվեցին, այսպես ասած, հայկական էթնոտիպի հրավերի հանգամանքով, որտեղ ուղղափառ քրիստոնեական արժեհամակարգով կայսրությանը հայերը նախապատվություն տվեցին եւ դարձան այն հենքը, որի վրա ռուսական կայսրությունը հենվելով կարողացավ այս տարածաշրջանում գերիշխանություն հաստատել ի հակադրություն պարսկական թագավորության։ Բայց արի ուտես, որ ռազմավարությունը նրանք չփոխեցին այս առումով եւ հայատյաց քաղաքականություն շարունակեցին եւ նրանց այդ քաղաքականությունը, որ մեր ֆիզիկ աշխարհագրական տարածքները աճուրդի հանելով փորձեցին նվազեցնել, մենք շատ լավ գիտենք, որ ռուսական իմպերիայից հետո խորհրդային միության հիմնարկեքին Հայաստանի Հանրապետությանը պատկանող լայնարձակ տարածքներ, Կարսի մարզը, Արդահանի մարզերը ուղղակի տվեցին Թուրքիային Լենին-Աթաթուրք պայմանավորվածությամբ, ինչպես նաև նախքին Երևանի գուբերնիայի անկապտերի մաս հանդիսացող Նախիջևանը պոկվեց արհեստականորեն եւ տրվեց Ադրբեջանի ամբողջը ռուսաց ձեռ։ Ելիզավետպոլի գուբերնիան, չգիտես ինչու տրվեց Բաքվի գուբերնիային, ադրբեջանականացվեց, ինչու չգիտենք, մանավանդ որ Ելիզավետպոլի գուբերնիա կոչեցյալի 90% ազգաբնակչությունը հայեր էին, դրանք Գարտմանի եւ Արցախի հայերն էին։ Եվ այս տարածքային ձևախեղումները, որ Հայաստանի Հանրապետության ողնաշարը փորձեցին կոտրել թե խորհրդային միության տարիներին 32-36 թվականներին անկլավացման այդ քաղաքականությունը, հիմա արդեն 2020 թվականին, երբ որ տեսանք նրանք ուղղակի հայկական էթնոտիպի եւ մեր պետականության ապավինանքը չարդարացրեցին եւ դավաճանական փաթեթների շարք գործելով Արցախը թուրքականացրեցին, այս ամենի հետևանքով մենք տեսնում ենք, որ նրանք այլևս հենք չունեն, որպեսզի կարողանան հենվել եւ մնալ տարածաշրջանում, նրանց պետական հնարավորություններն ու ռեսուրսները այդ հնարավորությունները նրանց չեն տալու, հետևաբար կամաց-կամաց դուրս են գալու։ Եվ պատմության մեջ այսպիսի մի հասկացություն կա, եթե ինչ-որ մի բանը տեղի է ունենում մեկ անգամ, դա պատահականություն է, բայց ինչ-որ մի բանը, եթե տեղի է ունեցել երկու անգամ, դա օրինաչափություն է։ Երկու անգամ դուրս են եկել, երրորդն էլ են դուրս գալիս։ Հետևաբար մեր սխալն է եղել, որ մենք ապավինել ենք բացառապես այդ պետության ռազմական կամքի վրա եւ մեր անվտանգությունը հենել Ռուսաստանի դաշնության զինված ուժերի մարտունակության վրա։
Ժամանակն է վերարժևորումներ իրականացնելու եւ դիվերսիֆիկացնելու մեր անվտանգությունը, խարիսխը գցելով եւ հենվելով բացառապես հայկական պետականության հզորության եւ ներուժի վերականգնման եւ մեր զինված ուժերի մարտունակության բարձրացման վրա։ Պարոն Սիմոնյան, դուք նշեցիք, որ նրանք որտեղ որ գնում են, գրեթե դուրս չեն գալիս, ուր հավիտյան մնում են, բայց այս դեպքում վերադարձի ճանապարհ կա, թե գնացել են առհավետ այս դեպքում։ Ես այդպես չասեցի։ Ես ասացի, նրանք ուր մտնում են, ուր հավիտյանի կանխավարկածով են մտնում։ Բայց միշտ դուրս են եկել Բերլինից, դուրս են եկել Փարիզից, դուրս են եկել Լեհաստանից, դուրս են եկել Մերզբաթյան երկրներից, դուրս են եկել Ուկրաինայից, դուրս են եկել Կենտրոնական Ասիայից, դուրս են գալիս հիմա Կովկասային լեռնաշղթայից հարավ ընկած մերձավոր արևելյան մեր տիրույթից, հայկական լեռնաշխարից։ Հիմա վերադառնալու ամբիցիաներ միշտ ունենալու են։ Բայց արդյոք ռուսական պետությունը այդ հնարավորությունները կկարողանա այսպիսի ջախջախիչ եւ հյուսիչ պատերազմից հետո, եւ ես ասում եմ, որ եթե ապոկալիպտիկ բնույթի ռազմական բախման չվերածվեց, ապա Ռուսաստանի Դաշնության պարտությունը անխուսափելի է։ Նա չի կռվում ուկրաինական ճակատում միայն մեկ պետության դեմ, նրա դեմ ամբողջ արևմտյան ճակատն է, որը որ աշխարհակարգը պահպանելու նկատառումներից ելնելով բոլոր հանցագործություններ կատարած կողմերին փորձում է զսպաշապի հացնել, եւ այդ հանցագործություն կատարած կողմերից մեկն էլ հենց հանդիսանում է Ռուսաստանը ի դեմս Կրեմլի եւ Կրեմլի կողմից որթեգրած սխալ ռազմավարության։ Եվ այս հանգամանքում ես տեսնում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը բոլոր իր ազդեցության գոտիներից դիմված է լինելու դուրս գալու, անկախ նրանց ցանկություններից, որոնք որ հուր հավիտյանի մասին են։ Այո։ Հետևաբար մեր ցանկությունները պետք է սինխրոնիզացվեն մեր հնարավորությունների հետ։ Հիմա մենք էլ ենք շատ բան ցանկանում, բայց արդյոք կարող ենք այդ կարողանալու եւ ցանկանալու հանգամանքները Ռուսաստանի Դաշնությունում միմյանց արդեն հակոտնյա են ընթանում։ Հետևաբար նրանց այստեղից դուրս շպրտվելու քաղաքականությունը աներկբավորեն իրականություն է դառնալու։ Միակ հնարավորությունը այն է, որ հայկական պետականությունը եւ հայ ժողովուրդը ցանկանան, իսկ մենք չենք ցանկանա, որովհետեւ նրանք մեզ դավաճանել են։ Հայ ժողովուրդը այլևս նրանց չի ների։ Ավելի ռուսասեր էթնիկական հանրույթ, քան Արցախի հայերն էին այն ժամանակ, անգամ ռուսները չէին, բայց հիմա ավելի ռուսատիած եւ հիասթափված էթնիկական հանրույթ, քան Արցախի հայերն են, դժվար է փնտրել տարածաշրջանում։ Վառ օրինակը նրանց կատարած սխալ քաղաքականության եւ հետևանքները։ Պարզ է, որ այլևս չեն կարող ապավինել, եւ հայ ժողովուրդը ոտը վերարժևորումների փուլ է անցնում, եւ շատ լավ արդեն հասկանում է իր պատմության ընթացքում ով ինչ դերակատարություն է ունեցել։ Շատ լավ, շաբաթվա ընթացքում նաև կարևոր մի փաստաթուղթ, այսպես ասած, կարևոր, ոմանց համար կարևոր, ոմանց համար հերքվեց դրա կարևորությունը եւ գոյությունը։ Մի փաստաթղթի մասին ադրբեջանական կալիբր պարբերականը հրապարակեց 20 կետ, որտեղ Հայաստանը միացյալ նահանգները Բրյուսելում ապրիլի 5-ին, կարծես թե ըստ ադրբեջանական խոսույթի եւ ինչու՞ չէ նաեւ ռուսական խոսույթի, հայտի դիտիկինը Մարիա Զախարովան նույնիսկ մատ թափ տվեց Հայաստանի վրա, ասեց, այդ ինչ է կարը մեր մեջքի ետևում եւ պետք է պատասխան տաք, սպասում ենք պաշտոնական Երևանի հայտարարությանը։ Փաստաթուղթ, որտեղ իբրև Հայաստանը անվտանգության մեկենասները փնտրում իդեմս ՆԱՏՕ-ի։ Այս մասով ձեր մեկնաբանություն։ Ադրբեջանը ու Ռուսաստանը ինչ փաստաթղթեր են շրջանառում եւ ինչ է սա։ Սա ինֆորմացիոն տերրորի հատուկ օպերացիա է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի խոսնակը, խոսնակի մակարդակով ընդհանրապես պետք է ասել, որ Հայաստանի Հանրապետությունը չի մեկնաբանում ինֆոտերրորներին, ինֆոահաբեկչությանը եւ հատուկ օպերացիաներին։ Ոնց այդ խայծը գցել եք եւ պատտտասում եք, այդպես էլ դուք ինքներդ հարցեր բարձրացրեք, դուք ինքներդ էլ ձեր հարցերին պատասխանեք։ Մենք այդ խաղը չենք խաղում։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, որ հենց այդպես է պետք պատասխանել, պետք չի արդարանալ։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնել, պետք է պատասխանել, որ Հայաստանի Հանրապետությունը չի պատասխանում ինֆոահաբեկչությանը եւ հատուկ օպերացիային տեղեկատվական դաշտում։ Այդ հատուկ օպերացիաներին մենք պատասխանելու չենք տրամադրված, եւ դուք ինչպես այդ օպերացիաները իրականացրել եք, հարցեր եք բարձրացրել, ինքնուրույն էլ պատասխանեք։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, եւ իր ֆիզիկա աշխարհագրական տարածքների եւ ազգային անվտանգության հարցերը կարող է հոգալ ցանկացած կերպ, որը որ հարկ կա համարի, որևէ մեկին որևէ բացատրություններ տալու կարիք չեն կզգում։ Նույն Բաքուն, երբ որ այդպիսի փաստաթղթեր հրապարակում, բացառապես 2 օր առաջ, հիմա կնշեմ, ով դա ռազմական ավիաբազայում իսրայելական զենք էր կրում, եւ այդ զենքերը արդեն հասցրել է Բաքու։
այդ մասին նրանք լռում են, այդ մասին լռում է Ռուսաստանի Դաշնությունը, որևէ տարի, որևէ բար, բայց Հայաստանը պարզվում է իրավունք չունի իր համար տնտեսական կամ ինչու ոչ, ոչ միայն տնտեսական, այլ իր հարաբերությունները աշխարհի հետ կառուցի։ Դա իրենց պատկերացումն է, Հայաստանի Հանրապետությունը իրավունք ունի ցանկացած ամեն ինչի, ինչ որ հարկ կհամարի իր ազգերի ազգային շահերով պայմանավորված։ Մենք ումից պետք է թույլտվություն հարցնենք։ Մենք ինչ ենք, ծայրագավառ ենք։ Մենք անկախ ինքնիշխան պետություն ենք եւ մեր ինքնիշխանության տեսակարար կշիռի ավելացման տրամաբանական եւ ռազմավարական քայլեր պետք է տեսնենք, որը ցավոք սրտի ես այսօր դանդաղ կամ գուցե որոշ պարագաներում էլ չեմ տեսնում ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարության հապաղող եւ անպատասխանատու քաղաքականության պատճառով։ Տեսեք, նաեւ տեղի ունեցավ նույնպես կարևոր իրադարձություն, Ֆրանսիան ետ կանչեց իր դեսպանին Ադրբեջանից, սովորաբար շատ բավականին լուրջ խնդիրների դեպքում են նման իրադարձություններ տեղի ունենում եւ Ադրբեջանում էլ այսօր ֆրանսիական դիպրոց է փակվում։ Այո։ Ինչ է նշանակում, երբ մի պետությունը մի պետությունից ետ է կանչում իր դեսպանին եւ բավականին խնդրահարույց իրավիճակներ է ստեղծում դրանից հետո։ Հարաբերությունների սառեցում։ Դիվանը սա ենթադրում։ Դա ենթադրում է, որ Ադրբեջանը իր սանձարձակ եւ անհաշվենկատ քաղաքականության պատճառով եկել հասցրել է ադրբեջանա-ֆրանսական հարաբերությունները զրոյական նիշի։ Զրոյական նիշի։ Այնինչ որ մենք պետք է Ռուսաստանի Դաշնության հետ անենք, չենք անում։ Որտեղ միջազգային հարաբերությունները, եթե մենք ենթադրենք Ֆարենհայթի կամ Ցելսիուսի սանդղակով պատկերացնենք, այնտեղ բացասական ջերմաստիճաններից հետո գալիս է զրո նիշը, այնուտեղ դրական նշանները։ Միջազգային հարաբերություններում է այդպես։ Թշնամական պետությունները գտնվում են բացասական ջերմաստիճանը խորհրդանշող նիշերում։ Եթե ուզում են այդ թշնամական պետությունների հետ հարաբերությունների լավացում կամ լավարկում, ապա պետք է այդ բացասական նիշերը բնութագրող հանգամանքներից գան զրո կետին։ Իսկ դա ի՞նչ է նշանակում, երբ որ ցանկացած տեսակի կոմունիկացիաները եւ ազդեցության հնարավորությունները զրոյացվում են։ Միայն այդ պարագայում զրո կետից է հնարավոր դրական տենդենսներ։ Այս իրավիճակում այն սին դատողությունները, որ ասում են Ռուսաստանի Դաշնությունը ռազմավարական վերարժեղումներ կանի եւ Արցախում տեղի ունեցածը հաշվի կանի եւ կփոխի Հայաստանի Հանրապետության նկատմամբ վերաբերմունքը, կեղծիք է, չի լինելու այդպիսի բան։ Որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը վերարժեվորի հայկական քեյսը, Հայաստանի Հանրապետությունը պետք է բերի հայ-ռուսական իրողությունների զրո նիշին։ Դա ո՞րն է, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը այլևս ազդեցության լծակներ չի ունենում։ Ես իհարկե չեմ ասում, որ դիվանագիտական կապերի իսպար բացակայություն տեղի ունենա, բայց մենք պետք է իզորու լինենք որոշ դեպքում բողոքի նոտա հղել Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, սահմանափակել նրանց դիվանագիտական ներկայացուցչությունը բացառապես դեսպանատան մակարդակով, հյուպատոսանալուներ բացում եք, ինչ անեք։ 1 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք ունեք, որ նպատակահարմարությունից ելնելով հյուպատոսարաններ եք տարբեր տեղեր բացում։ Ծաղիկի բուտկայա ձեզ համար։ Հյուպատոսությունը եւ դիվանագիտական ներկայացուցչությունը հավելյալ լծակներ է տալիս այդ պետությանը ազդեցություն գործելու եւ իր ռազմական շահերի համար օբյեկտներ, հենման կետեր ունենալու։ Այսքան սյունիկից նրանք պետք է դուրս գան։ Պետք է դուրս գան։ Զինված մարդուկների ներկայացվածությունը մեր պետական սահմանի ողջ պարագծով պետք է բացառել։ 102-րդ ռազմաբազայի ներկայության վերաբերյալ վերարժևորումների շրջափուլ մեկնարկել, ռուսական հատուկ ծառայությունների ներկայացվածությունը, տարբեր ֆոնդերի, տարբեր տների միջոցով Դոն Մոսկվիե ինչ է սահմանափակել, սկսել քննարկումներ Հայաստանի Հանրապետության ռազմավարական նշանակության օբյեկտների վերադարձման հարցում, արգելել մեր մուլտիպլեքսից նրանց աղտեղությունները եւ 30-ից ավել միջպետական պայմանագրերի վերանայում իրականացնել, զուգորդելով այդ քաղաքականությունը հապկից, իատմից, ԱՊՀ-ից դուրս գալու կամքով եւ ռեալ քաղաքականությամբ։ Միայն այդ պարագայում կարող ենք ասել, որ հարաբերությունները բերվեցին զրո կետի։ Մեկ մի առժամանակ, մի 2-3 տարի Ռուսաստանի Դաշնությունը ֆանտոմային ցավեր հիշեցնող կարգավիճակում կլինի, կսկսի վայնասուն, ոռնոցներ, ապա կառուցողական քաղաքականություն, այնուհետև երբ որ կտեսնի բախվում է պատերի եւ հնարավորություն չունի իրադրությունը բիրտ ուժով փոխելու, հայկական քեյսը կսկսեն վերարժևորել։ Հայ-ռուսական հարաբերությունների դրական ֆոնը հնարավոր է միայն այդ հանգամանքում, մնացած բոլոր հանգամանքները ուղղակի ինքնախապեություն են։
Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։